Ես վերջի ծրագիրի դեպքում ցուցտվեցին ամենակարևորը, ես վերջերս հասարակության մեջ մեծ աղմուկ էր բարձացել, որովհետև դե իրա մտածվածը ոնց է, որ ամեն օր, որը շաբաթը մեկ գնում է, իրանք տարբեր երաժշտություններ պետք է երգեն, այն ստացվել էր, որ հենց ընկել էր այդ երաժշտության վրա, որ 6-8 այսպես կոչեցան, այնց հասարակական ոնց է կարելի է դինձև երաժշտություն եք տալիս, բայց եթե դուք անգամ տեսակ արդեն ժողովրդական, մյուս արդեն իրանք ժողովրդական երգ է երգելու, հետո կլասիկային երգելու ջազ, փորձում ենք իհարկե զարգերակին լինենք, որ արձագանքենք։ Ես Դավլյան միջև հաղորդում տվյալ ոլորտի մասնագետների հետ խորհրդակցել, փորձել հասկանալ իրենց ցանկությունները, փորձել տեսնել, թե լսարանին ինչ է հետաքրքրում։ Իրանց հետ խորհրդակցելը կարծում եմ օգտակար կլինի ուղղակի։ Փոխադարձ կապ պետք է։ Հանրությունը պետք է ազդի հեռուստատեսության բուն նյութի վրա։ Առաջ հակառակը միշտ լրատվամիջոցներն են փորձում ազդել հասարակության վրա, հիմա նաև հակառակ պրոցեսն է գնում, այդ պրոցեսը չպետք է ավարտենք։ Այո, ճիշտ ասած, մենք ընդհանրապես այս ժամանակահատվածում շաբաթ կիրակի միշտ մեր մոտ կլասիկայի ժամեր կան, լավ համերգներ են ջազային ցույց տալիս, հետևում ենք եթերին ու փորձ կա, մենք հանդիպումներ կա, երևի ավելի հաճախ է պետք շփվել, որ ավելի ճիշտ գտնել այդ զարգերակը երևի։